Ինչու էին ուրարտացիները սուսի տաճարներ կառուցում։ Ուրարտական կրոնի և ճարտարապետության առավել աչքի ընկնող և յուրահատուկ կառույցներից են սուսի տաճարները։ Դրանք ունեն քառակուսի և աշտարակաձև կառուցվածք, չորս կողմերից որմնահեցեր, սովորաբար եռանիստ մուտք և ցելլա։ Սուսի տաճարի ստորին հատվածը՝ հիմնաշարը, սրբատաշ քարերից էր, որի վրա բարձրանում է հում աղյուսով շարված վերնամասը։ Իրենց կառուցվածքի պատճառով սուսիները մասնագիտական գրականության մեջ ստացել են քառակուսի տաճարներ, աշտարակաձև տաճարներ, ստանդարտ տաճարներ անվանումները։ Կարծիքներից մեկի համաձայն, այս տաճարներն ունեցել են հարթ տանիք։ Համաձայն Վոլֆրամ Քլայսի վերակազմության, սուսիների տանիքը եղել է բրգաձև։ Ըստ մեկ այլ տեսակետի, սուսի տաճարի որմնահեցերը վերնամասում կազմել են ատամնավոր աշտարակներ։ Բոլոր սուսիների թե արտաքին, թե ցելայի չափերը համընկնում են։ Այս տաճարների մեծ մասը նվիրված է եղել տերության գերագույն աստված Խալդիին։ Բացառություն են կազմում միայն Էրեբունի ամրոցում Իուբշա և Հայկաբերդի ներքին ամրոցում Իրմուշինի աստվածներին նվիրված նմանատիպ կառույցները։ Նախագծի գլխավոր գործընկեր Ակբաբանկ։